Այս օրերին Արցախում մի շարք կադրային փոփոխություններ տեղի ունեցան. Լևոն Մնացականյան, Վիտալի Բարասանյան, Արթուր Աղաբեկյան, ինչով եք պայմանավորում Արցախում տեղի ունեցած այս կադրային փոփոխությունները, ինչպես կգնահատեք, հա, խնդրեմ։ Տասնամյակներ ի վեր մի սկզբունք է գործել եւ կարծում եմ ճիշտ սկզբունք է եղել, որ Ստեփանակերտում դեֆակտո իշխանությունները պիտի համահունչ լինեն Երևանի հետ։ Եվ այստեղ ես չէի ասի Արցախ Հայաստան ինչպես ձևակերպված է հարաբերություններ, այլ Ստեփանակերտի վերնախավ եւ Երևան կամ Երևանյան վերնախավ հարաբերություններ տեղի ունենում են, ինչ որ բնական է պիտի վաղուց տեղի ունենար Հայաստանի մայրաքաղաք, իսկ հայաստանացելով ներառնում եմ նաեւ Արցախը, տեղի ունեցել ըստ տարբեր մոտեցումների հեղափոխություն, իշխանափոխություն, հետևաբար այս գործընթացը պիտի ներառի իր մեջ նաև Ստեփանակերտյան վերնախավը։ Երբ որ կարկախոսը հնչում էր մերժի Սերժին, դա նկատի չունեին որևէ անձ, այլ նկատի ուներ ժողովուրդը, ինչ որ համակարգ մարդկանց մեծ խումբ։ Այսօր դեռևս Արցախում իշխողները, այդ թվում նաև նրանք, ովքեր հեռացել են կամ տարբեր պաշտոնափոխություններ են ապրել, մաս են կազմում հին վարչախմբի, հետևաբար պիտի հեռանան և հնարավորություն տան, որպեսզի նոր թարմուժեր գան այդ համահունչ և համերաշխ հարաբերությունները շարունակելու համար։ Ցանկացած գործընթացը, ինչը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության կամ ընդհանուր մեր Հայաստան ասած տարածաշրջանում, միշտ պայմանավորված է մի գլխավոր խնդրով, որը կոչվում է անվտանգություն։ Եվ այդ անվտանգության տեսակետից ելնելով, ինչ փոփոխությունները որ լինում են կամ չեն լինում, կան իրան զսպող ուժեր, կան կարմիր գծեր, որոնք կարելի է հատել, և կան գործընթացներ, որտեղ բոլոր հաշվարկները ճիշտ ձևավորվում են, որ հասկանանք ոնց ենք ապահովելու այնուամենայնիվ անվտանգությունը։ Դրանից ելնելով, եղավ նաև, որ նաև Հայաստանում փոփոխվելով շատ ժամանակ անվտանգության ինստիտուտներում, որոնք ապահովում են, մնացին հին պրոֆեսիոնալները, ոչ թե նոր դեմքեր եկան, նմանատիպ խնդիրներն էլ Արցախում տեղի ունենալու, որտեղ կադրային բազան այնքան մեծ չի, որ ամեն օր ինչ-որ փոփոխություններ կարողանալ, և բնականաբար այդ անվտանգության կոմպոնենտը հաշվարկի մեջ նաև տեղի ունենում այն գործընթացները, որոնք սպասվում են ապագայում զարգացումների հետ հաշվարկներով։ Հիմա ինչ անվտանգության խնդիր ունենք։ Բոլորս լավ կարող ենք հիշել հունիսի 3-ին Արցախի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, որ առնվազն այսօրվա դրությամբ պետք է ամեն ինչ անել, որ նաև միջազգային հանրության առջև բարձրացնել բոլոր խնդիրները, որոնք եղել են ժամանակին պայմանավորված և Վիեննայում, և Սանտ Պետերբուրգում, և Ժնևում, և Դուշանբեում, հիշեցնելով, որ հնարավոր հետաքննման մեխանիզմները պետք է ներմուծվեն, պետք է ընդլայնվի դիտորդական առաքելությունը, բայց դրան ես մի բան էլ կավելացնեի, որ պետք է նաև գիտակցել սանկցիաները։ Այդ սանկցիաների ձելնելով, օրինակ, ոնց որ թե առաջի անգամ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը որդեգրեց հանրային ձևով տեղեկացնելու միջազգային հանրությանը, ոչ թե մեզ, որովհետև մենք բոլորս էլ միշտ գիտենք 94 թվականից, երբ եղել է որևէ խախտում Ադրբեջանի կողմից, հայկական կողմը իր պաճիճ գործողությունները կատարել է, բայց դրա մասին հայտարարությունը հենց դա է նշանակում, որ նայեք, կան պայմանավորություններ, դուք խախտում եք, հենց որ խախտվում են, հատկապես ես կցանկանայի այստեղ շեշտը դնել, որ բոլորս լավ պատկերացնենք Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը Սանտ Պետերբուրգում, հա, երբ որ ասեց հայկական կողմը հետաքննություն է արել, ստուգել է նաև բոլոր զենքերը, ունի տեսանյութերը և դրանք տրամադրել է համանախագաներին, ինչը նշանակում է, որ մենք հետաքննության մեր եղած հնարավորությունները, որոնք եղել են ոնց պայմանավորված, կատարել ենք և ձեզ ենք տվել, բայց քանի որ չենք զգացել, որ դուք ինչ-որ ռեակցիաներ եք անելու, ոչ մի բան ձեզանից չենք լսել, դե հիմա էլ ձեզ հանրային ձևով տեղեկացնում ենք, որ ունե անելու ենք պաճիճ գործողություններ, մի հատ էլ հերիք չի, դրա համար պարգևատրելու ենք։ Ինձ թվում է այս ընդհանուր կոնտեքստի մեջ վերցնելով, մի քանի փոփոխություններ կախված են անվտանգության այս խնդիրների զարգացման, մյուսն էլ գալիս է նայց, որ սպասվում են Արցախում ընտրություններ, և այն բոլոր թեկնածուները, որոնք այսպես թե այնպես ունեն քաղաքական նպատակ հայտ ներկայացնելու, ուշ թե շուտ պետք է նաև
զբաղվեին ավելի շատ քաղաքական բանով։ Հիմա երբ որ պատկերացրեք, մեկ տեխնատուն նայում է, որ օրինակ ուրիշը ավելի շուտ դուրս է եկել, մեկ ամսից ավելի արդեն գյուղերով մեկ տանում է քարոզարշավ, շուտ է սկսել, հիմա այդ է իրականությունը։ Բնականաբար ուշ թե շուտ գիտակցելով եկամ հաշվարկելով իր գործողություններն է անում։ Մաթենյանից ոնց է ստեղ մամուլը ներկայացնում, որտեվ չմոռանաք, որ ստեղ էլ է քաղաքական պայքար, չէ՞, ստեղ էլ կա ընդդիմություն և իշխանություններ։ Եվ բնականաբար մամուլում տարբեր ձևերով կարող են մանիպուլացիան անել, հատկապես այսօրվա դրությամբ, եթե հաշվենք, որ մենք գտնում ենք հիբրիդային պատերազմի իրավիճակում և տարեկատվական պատերազմն էլ կա, շատ մանիպուլատիվ է դառնում, որ օրինակ պատկերացնելով, որ մոտակա օրերին ինչ-որ բան է տեղի ունենալու, կարող են դրա կողքը այլ վերլուծություններ անել, փորձելու իրենց համար քաղաքական դիվիդենդներ շալ։ Այնպես որ հույս ենք, որ շատ ժամանակ այդ բոլոր պաշտոնակությունների հետևում կամ մարդկանց, ովքեր որ դիմում են գրե և ազատվել են, ունենք Արտուր Աղաբեկյանը, ոնց որ թե արդեն արձազուրծ է տվել, նորմալ բացատրել է, թե ինչ է ինքը դուրս գալիս, որ թիմին է միանալու և ինչ է համարում, որ այլևս այնտեղ լինելը հիմար չկա։ Եթե չեմ սխալում, երեք եթե երեք չէ, մյուս օրներ Հայկ Հանումյանը օրինակ հրապարակ թերթին տված հարցազրույցում նույն ձևի ասաց, որ իսկ ինչ կապ ունի, ինչ որն է պատճառը, բոլորս է գիտենք, որ Վիտալի Բալասանյանը զբաղվելու է քաղաքականությամբ և բնականաբար դուրս է եկել, որ այդ խնդրով բան անելու։ Իսկ նա մենք ավելի շատ շեշտը պետք է դնենք ապագայի վրա, մենք ինքներս ոնց որ թե ավելի շատ փորձում ենք ինքներս մեր համար մեր այս եղած այնպես էլ լարված իրավիճակում մի բան էլ ավելի լարենք, ուսուցիչ մեզ քիչ չեն սեփական ինտրիգները, մի բան էլ ինքներս ենք հորինում, ուրեմն դրա այդ միասին է ձևավորում ենք իրավիճակ, որտեղ մեր թշնամիներն են օգտվում։ Օրինակ ես ավելի շատ պատկերացնեի մի հատ հետևյալ գործողություն, այսինքն ոնց անենք, որ ընտրական գործընթացները Արցախում գնան ժողովրդավարության համահունչ այն մակարդակին, որտեղ այն ժողովրդավարության մակարդակին, որը կա Հայաստանում, և ինչ գործողություններով կարող է Հայաստանը նպաստել այդ մակարդակը վերել ընդեղ, հատկապես եթե ցանկանում է, որ համահունչ որակ լինի, որ նայեք, Հայաստանում ընտրվել են ժողովրդավարական միջոցներով իշխանություններ, այդ նույն ձևով կընտրվեն, ով կընտրվի, կընտրվի, բայց մեխանիզմը առնվազն նույնն է։ Մի փոքրիկ առաջարկ, չգիտեմ ինչքան կլսեն, թե չէ, հաշվի առնելով նաև նույն Նիկոլ Փաշինյանի ելույթը ԵԽԽՎ-ում, երբ որ ինքը ասաց, որ Հայաստանը անվտանգության երաշխավորն է Արցախի, բացի դրանից իր խոսքի մեջ էլ կար, որ ինչպես նաև Եվրոպայի նույն ԵԽԽՎ-ի շատ ղեկավարներ միշտ ասել են, որ Եվրոպայում պետք է չլինեն տարածքներ, որտեղ մարդու իրավունքները չեն դիտարկվում, այդ տենց ասած սև կետեր պետք է գոյություն չունենան։ Դե քանի որ միջազգային հանրությունը չի անում, իսկ ինչու՞ ունենք Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի հայտարարում, ունենք, չգիտեմ, տոննստեն հաշվարկեն, 500 հազարի կամ 1 միլիոն դոլարի չափով գրանտ, օգտագործելով բոլոր միջազգային նորմերին համապատասխան կանչ, հրավիրելու միջազգային դիտորդներ, Հայաստանի Հանրապետության ՀԿ-ներին հնարավորություն տալու մեկնելու Արցախ և այնտեղ անելու այն, ինչ որ օրինակ եվրոպական շատ ինստիտուտներ եկել են և Հայաստանում արել են, սովորացնելու դիտորդներին, վստահված անձերին, առնվազն այս վերջի ժամանակահատվածում 4 թե 5 նոր քաղաքական միավորում է ձևավորվել Արցախում, գնալ իրենց հետ աշխատել, օգնել իրենց կայացման շրջանակներում, օրինակ գիտենք, որ 3 կարևոր օրենք պետք է հասցնեն օգնեն ընդունեն Արցախում, ընտրական օրենսգիրքն է, տիմերի մասին օրենքն է, կուսակցությունների մասին օրենքն է, մեր ստեղի քաղաքական միավորում կամ նույնիսկ պետական ինստիտուտները, ազգային ժողովից սկսած, դուք եք ասում, գնան օգնեն, օրինակ, չէ՞, որ Եվրոպական միության օրինակ ինստիտուտները գալիս են, մեզ օգնում են այստեղ օրենսդրություն մշակեն, այդ նույն ձևի թող մերոնք կարողանան գնան, այնտեղ մշակեն, որ համահունչ լինի, դիտորդական առաքելություններ ձևավորեն, մոնիտորինգներ անեն, զեկույցներ ներկայացնեն, եվ այս ամեն ինչով մենք կնպաստենք այն անվտանգության կոմպոնենտի, որը կոչվում է ժողովրդավարությունը այնտեղ զարգացնելու, և կանենք ամեն ինչ, որ այդ 20 թվականի ընտրությունների ժամանակ կունենանք նմանատիպ ժողովրդավարական առնվազն մակարդակի զարգացում, և Հայաստանը, քանի որ անվտանգության երաշխավորն է, նաև այդ իմաստով իր նպաստը կբերի այնտեղ ժողովրդավարական ինստիտուտների, որոնք կապահովեն անվտանգության խնդրին, ինչ էլ ոնց էլ լինի, անվտանգությունն է լինելու գլխավոր խնդիրը,
Դե մենք այստեղ պետք է կարողանանք ինչպես միջազգային համայնության ուշադրությունը դարձնենք, որ էսկալացիա չլինի։ Պնդենք, որ այդ նույն պայմանությունները, որոնք եղել են Վիեննայում, Սանկտպետերբուրգում, Ժնևում, Դուշանբեում եւ այլն բոլոր այդ խնդիրները, մեխանիզմները հետաքննության մոնիտորինգների, ինչպես նաեւ նորից եմ ասում սանկցիաների, որ կողմերը գիտակցեն խախտումների ժամանակ ինչա տեղի ունենալու, տեղի ունենա, եւ դրա հետ միասին համառանում որ պետք է նպաստենք այնտեղ այդ քաղաքական կյանքի զարգացումը, որտեղ յուրահատուկ ընտրություններ են։ Այդ օրը ընտրվելու է ոչ միայն նախագահ, այլ նաեւ ազգային ժողով, ինչը նշանակում է քաղաքական երկու մեծ ինստիտուտների համար եւ քաղաքական կյանքը պետք է զարգանա, չէ՞ որ ազգային ժողովի կուսակցությունն են լինելու։ Սնանով իսկապես կնպաստենք այն բոլոր բարեփոխումներին, որոնք տեղի են ունենում Հայաստան, զուգահեռաբար Արցախում տեղի ունենան եւ այնտեղ էլ ապահովում կունենանք արդեն նույն իրավիճակը, որտեղ որևէ մեկը կասկած չի հարուցի, թե ով է ընտրվել, ոնց է ընտրվել, ինչ է արել, բոլորս գիտակցաբար ընդունելու ենք եւ շնորհավորում ենք իրար։ Ինչպես կմեկնաբանեք Արցախում տեղի ունեցող պաշտոնանկության այս գործընթացը, հա, նախընտրական գործընթացներով է սա պայմանավորված, ներքին քաղաքական խնդիրներով, խնդրեմ ձեր կարծիքը։ Մեր քաղաքական խնդիրներով է պայմանավորված, ինչ վերաբերում է Վիտալի Բաղասանյանին, համաձայն եմ այն մտքի հետ, որ կապված է ընտրությունների հնարավոր մասնակցության հետ։ Վիտալի Բաղասանյանը արդեն մի քանի ամիս է ինչ սկսել է արդեն իր նախընտրական կամպանիան, հանդիպումներ ունենում տարբեր գյուղերում, Ստեփանակերտի տարբեր կառույցներում եւ նա նույնիսկ տարբեր մարդկանց կողմից մեղադրվում էր պաշտոնը չարաշահելու մեջ, որ օգտագործելով իր անվտանգության խորհրդի ղեկավարի պաշտոնը կազմակերպում է տարբեր հանդիպումներ եւ նա դեռևս 3-4 ամիս առաջ իր մտերիմներին տեղեկացել է, որ պատրաստում է հրաժարական տալ ամռանը, սա կարծում եմ բավականին սպասելի է եւ Երևանյան որոշ շրջանակների կողմից այդ փաստի շահարկումը կարծում եմ այդքան էլ ազնիվ չէ, հատկապես երբ շահարկում էին միջպետական վարկի թեման, թե իբր Նիկոլ Փաշինյանը սպառնում էր, որ միջպետական վարկը կանգնեցնի եւ այլն, սա կարծում եմ այդքան էլ սիրուն երևույթ չէ։ Ինչ վերաբերում է Լևոն Մնացականյանի նշանակմանը ոստիկանապետի պաշտոնում, սա ևս կապված է իմ կարծիքով քաղաքական զարգացումների հետ։ Ինչպես գիտենք, այս պահին Սամվել Բաբայանը սկսել է մի պրոցես, ստորագրահավաք, որ ամենայն հավանականությամբ ավարտելու է փողոցային ակցիաներով, և կարծում եմ Լևոն Մնացականյանի նշանակումը հենց ուղղված է Սամվել Բաբայանի գործոնի չեզոքացման դեմ։ Կարծում եմ Բակո Սահակյանի ոստիկանապետի պաշտոնում անհրաժեշտ է լոյալ և բավականին ուժագործիչ, որը հայ եղած դեպքում պատրաստ է լինելու նաև ուժային գործողությունների դիմել։ Իգոր Գրիգորյանով, նախկին ոստիկանապետը, որ հիմա նշանակվել է նախագահի խորհրդականի պաշտոնում, շուտով ամենայն հավանականությամբ նշանակվելու է ստեղծվելիք նոր մարմնի ղեկավար, հետաքննող մարմնի ղեկավարը, սա ևս կարծում եմ բոլորի համար սպասելի է։ Մի խոսքով, այս բոլոր գործընթացները պայմանավորված են մեր քաղաքական գործոններով և ես մեկ անգամ նշեմ, որ այդքան էլ սիրուն չէր որոշ ուժերի կողմից այդ նշանակումների շահարկումը։